Շոու բիզնեսի շատ արտիստներ մշտապես աչքի են ընկել իրենց արտաքին տեսքով։ Նրանք մինչ օրս էլ հանրության ուշադրության կենտրոնում են։ Այսօր ձեզ ներկայացնում ենք նրանցից մի քանիսին, որոնք ևս կարողացել են իրենց արտաքինով առնչվող վիրահատական կամ բոտեքսային այլուծումներով աչքի ընկնել հասարակության կողմից։ Լիլիթ Հովանեսյանն ասես նախկինում և այժմ աչքի ընկնում արտաքին նկատելի փոփոխություններով՝ շուրթեր, քիթ, թաթիչներ և այլն։ Արփիկ Ափրիլյանը նույնպես իր շուրթերի շրջանում հասցրել է նկատելի փոփոխությամբ աչքի ընկնել։ Դերասանուհի Եվա Բաղդասարյանը նախկինում, երբ հայտնվեց հայկական եթեր իր նրբիկ կերպարով, դեռևս շատ տարիներ առաջ էր, սակայն այժմ անցել է երկար ժամանակահատված և նա նույնպես արտաքին նկատելի փոփոխությունների է դիմել։ Նայելով նրա նախկին և ներկայիս դիմային տարբերությունները, ևս կարելի է նկատել փոփոխությունները։ Անահիտ Սիմոնյանի դեմքն ասես ամենից շատն է հասցրել աչքի ընկնել իր շատ միջամտություններով։ Դիտելով նրա նախկին և ներկայիս լուսանկարները, նույնպես կարելի է համոզվել դրանում։ Երկչույն ոչ միայն շուրթերի չափն է փոփոխել, այլ նաև քթի պլաստիկ վիրահատական միջամտությանը դիմել, հոնքերի արհեստական փոփոխման և այլ վիրահատական միջամտությունների։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։